Տավուշի մարզի սահմանամերձ Այգեձոր գյուղում ապրող Ասյա Ղալեչյանի համար հելունագործությունը պարզապես հոբի չէ, այլ կյանքն ավելի գունեղ ու ներդաշնակ դարձնող զբաղմունք։ 85 թվից դպրոցում ընկեր Քարտաշյանից եմ սովորել, մեր ուսուցչուհին արել։ Նրանից հետո արդեն հետզհետե կատարելագործվելով արդեն մի վարժվել եմ։ Էս արդեն վերջ, ես երկրորդ պատը։ 4 տարի ա, որ հիմնականում արդեն հողամասի հետ միասին էս գործն եմ անում։ Էս սեզոնին, էս գործն ա, գարնանն արդեն հողամասի գործը։ Բայց ամառն եմ էլ այդ որոշ չափով հասցնում։ Եթե պատվեր լինում է, հասցնում եմ։ Եթե սեր ունես, շատ հեշտ է։ Ես ինչքան գործում եմ շատ սիրով։ Ու այդքան ավելի հանգիստ գործ էս ա, քան մնացած աշխատանքները։ Շատ սիրով եմ ես անում։ Ասյան ցանկանում է զարգացնել իր հմտությունները, ստեղծել նոր աշխատանքներ ու նույնիսկ անցկացնել վարպետության դասեր, որպեսզի իր սերը հելունագործության հանդեպ փոխանցի նաև ուրիշներին։